Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում Իրավունք TV-ն է։ Այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք ազգային և հոգևոր արժեքների պաշտպանության ազգային ճակատի ղեկավար Ալեքսանդր Ամարյանին։ Բարև ձեզ, պարոն Ամարյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Պարոն Ամարյան, շաբաթ օրը մեկնարկեց սոցիալական շարժման Անդրանիկ նիստը, որին ներկա եք նաև դուք, կխնդրեինք մանրամասնել, որն էր այդ շարժման հիմնական նպատակը և ինչ անելիքներ ունեն առաջիկայում։ Որմա սոցիալական շարժման ապշտե հիմնադրման խնդիրը բարձրացավ, երբ որ մի խումբ ՀԿ-ների ղեկավարներ եւ մտահոգվող, որոնք անտարբեր չեն Հայաստանի հետ կապված խնդիրներին, հավաքելով որոշեցին, որ այս վերջում մեր մոտ անպաշտպան վիճակում գտնվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Եվ որ ոչ թե քաղաքական նշանակություն ունենալով, մենք պատրաստվում ենք որպես սոցիալական միայն խնդիրները լուծելու հետ կապված, բոլորս, ով ինչ հնարավորություն ունի, աջակցելու այդ խնդրի լուծմանը և օգնել մեր Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Հանդես եկաք նաև ելույթով, և ձեր ելույթի ժամանակ հնչեցրեցիք որոշ ուշագրավ փաստեր, մասնավորապես, որ Հայաստանում գործում են ռազմական բիոլաբորատորիաներ, ունենք ազգային անվտանգության հետ կապված խնդիրներ, խնդրում ենք մանրամասնել։ Ուրեմն, այս հրավերությամբ Անդրկովկասում, այս երեք պետություններում, Վրաստան, Ադրբեջան, Հայաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգները իրանց աջակցությամբ և երևի իրանց հսկողությամբ ստեղծվել են ռազմական բիոլաբորատորիաները, որոնք վերահսկվում են ռազմական կառույցի կողմից։ Հիմնականում դա Ամերիկայի պաշտպանության նախարարության հետախուզական վարչության կողմից է արվում, DIA, և այս խնդիրները, որը փորձում են այս անել, դա մշակում են իրանք բոլոր այն շտամերը, վիրուսները, որոնք կարող են հանդիսանալ հետագայում բիոլոգիական զենք, և դա օգտագործվի տարբեր տեղեր, բայց խնդիրը նաև, որ փորձարկումները պետք է արվեն, և ոչ ոք չի բացառում, որ այդ փորձարկումները արվել են մեր ժողովրդի վրա։ Կոնկրետ որտեղ են այդ լաբորատորիաները Հայաստանում։ Լաբորատորիաները մենք ենք Վրաստանում 10 կառույցում, Հայաստանում 8, Ադրբեջանում 8։ Ովքեր են ներգրավված այդ լաբորատորիա։ Հայաստանում դա 3 հատը Երևանում է, 5 հատը Մարզերում։ Շիրակ, Գյումրի, Գեղարքունիք, Տաուշ, Սյունիք։ Այս տարի բացվեց Արմավիրում են։ Իսկ Երևանում 3 հատ են։ Ովքեր են այդ լաբորատորիայում աշխատողները։ Նո, աշխատողները պարզ է, որ պետք է լինեն մեր հայկական մասնագետները, բայց միանշանակ արտասահմանցու հսկողության տակ։ Իսկ ազգային անվտանգությունը տեղյակ է այդ ամենի մասին։ Դա ես չեմ կարող ասեմ, քան ազգային անվտանգության տեղերի իրավասություն պատասխանելու։ Դա քանի որ այնքան հրապարակվել է, պետք է որ տեղյակ լինեն, եթե իրանք կայքերով կամ թերթերով կարդում են։ Պարոն Ամարյան, դուք ձեր ելույթում նաև անդրադարձաք կրոնական, նոր կրոնական կազմակերպությունների հետևանքով վտանգներին, որոնք կարող են իհայտ գալ առաջիկայում։ Հետաքրքրական է նաև, որ վարչապետը կառավարության նիստերից մեկում, վերջին նիստերից մեկում անդրադարձավ սատանիստների համագործակցության մասին և հանրահավաքական տվեց ԱԱՀ ղեկավարին, հա։ Դուք տեղյակ եք, ինչ սատանիստների մասին էր խոսքը և առհասարակ Հայաստանում սատանիստների 2000 թվականներին մեր կառույցի կողմից ուսումնասիրության հետևանքով պարզվեց, որ Հայաստանում գործում են մոտ 3000 սատանայապաշտ, որոնք բաժանված են փոքր խմբերին, 15-20 հոգանոց խմբեր, ունենք դեպ սատանայապաշտական ծիսակատարության օրենքներով կատարված սպանություն, բացահայտված, դատարանով դատված, ճիշտ է, դատվել որպես կենցաղային, բայց սաղ ամեն ինչ որ արել է, արվել է որպես ծիսակատարության օրենքներ։ Դա 2004 թվականին, առաջի երկու հոգին, դատավոր եղել է Իշխան Բարսեղյան, իսկ
Այդ երիտասարդներից մեկը եղել է ՀՄԿ-ի օպերատորը, Մակաոնը Սատանա։ Սա իրենք առաջիններն, բայց հաշվի առնելով, որ մեր Հայաստանում այսօրվա մասնագետներ չկան, որ դատարանում կավանան կրոնական շարժարարներով կատարված հանցագործությունները որակավորեն և պաշտպանեն, դրա համար գնում է կենցաղային սպանության մեխանիզմով։ Սատանայի պաշտները այն ժամանակ 3000 հոգի կային, հետո, քանի որ փաստը թղթերը 2009 թվականին մեր համակարգիչները արգրավել էր ազգային անվտանգության կողմից, սաղբազան դրա մեջ է։ Հենց որ ազգային անվտանգությունը հանգիստ կարա լիարժեք դրա պատասխանը։ Ըստ ձեզ ինչու վարչապետը հենց հիմա դրա մասին խոսեց, արդյոք այդ վտանգները տեսանելի են արդեն հենց իր համար։ Սա եթե խոսացել է, ինչ-որ մի խնդիր եղել է և դրա հետևանքով այդ խնդիրների բարձրացման կամ ինչ-որ բան անդիմադիր ուժերն են կոչել, բայց ես էլ եմ կրկնում, սատանապաշտները կան շուտվանից։ Սատանապաշտների աստվածաշունչը թարգմանվել է Հայաստանում, տենց որ անգլիական գրականությունը թարգմանվել է ստեղ ռուսերեն և հայերեն, և դա առկա է։ Պարոն Համարյան, դուք պարբերաբար նշում եք, որ թե կառավարությունում, թե ազգային ժողովում և թե այլ գերատեսչություններում ունենք աղանդավորականներ, այս սատանիստներ ունենք այսօր կառավարությունում և ազգային ժողովում։ Ինչի ոչ, մենք դաժե բիզնես ունենք, օրինակ ամերիկյան Procter & Gamble, լավ գիտենք, կենցաղային քիմիայի կազմակերպությունը, որը մեր ֆինանսավորում է սատանայի պաշտներին և իրանց հասույթից ամեն անգամ իրանց հատկացում են գումարները։ Մենակ դա չեն, դա շատ կա։ Եվ եթե դա հերթով դնեն ուսումնասիրությունը մեր մոտ անեն, իսկ մի ժամանակ ազգային անվտանգության խորհուրդը բան արեց, հայտարարություն տվեցին, որ ստեղծվում է հանձնան ժողով, որը զբաղվել է կրոնական կառույցներով։ Բայց այդ հանձնան ժողովը միայն Անդրանիկ նիստեղը ու դրանով սահմանափակվեց։ Չնայած այդ Անդրանիկ նիստից հետո ում մոտ ինչ տեղեկատվություն կար, բոլորը տրամադրել էին ազգային անվտանգության խորհրդին և ինֆորմացիան ընդդեմ կա։ Պարոն Համարյան, կնշեք որոշ անուններ, որոնք ովքեր որ աղանդավորական շարժման մեջ կան և այսօր կառավարության… Որոմ աղանդավորական շարժման մեջ բոլոր քրիստոնեական կազմակերպություններն են, որոնք զբաղվում են քաղաքականությամբ, որոնք հրճակել են, որ իրենց բանը իշխանություն ստանան։ Սա մեր մոտ, ես դեռ 2005 թվականից հրապարակումներով փորձում էի հասնել ժողովրդին, որ աղանդավորները արդեն գալիս են իշխանության։ Վերջին հեղափոխությունը, որ եղավ 18-ը, ու ժողովրդի համար դա դրական բան էր, բայց ժողովրդի մասայի հետ խառնվեցին և աղանդավորականները։ Կոնկրետ որ աղանդներն էին։ Խարիզմատիկ, ընդ շատ կա աղանդ։ Անդեմ մեկին իմա ասել թիրեղ սարկել է, մեկին բաս թողել է չերից, եթե աղանդած ծակով ասել, դա մոտավորապես մի 200 հատ կառույց է։ Եվ խարիզմատիկ եկեղեցի, քրիստոնեական աղանդները։ Եվ այս վարդության մենք դաժը կհիշենք, որ կառավարության ներկայացուցիչներից մեկը պաշտոնադրանձից օֆիցիալ հայտարարեց, որ ինքը աղանդավոր է։ Ճիշտ է, հետո դիմում գրեց հրաժարական տվեց, բայց արդեն այն բանն են ասել, որ իրանց մոտ ընդհանրապես ոչ վաղ, ոչ բան։ Դա նշանակում է, որ համապատասխան մարմինները կամ չգիտեն ինչ է կատարում, կամ իրանց աջակցությամբ իրեն գալիս են։ Պարոն Համարյան, հայտնի է, որ վերջին շրջանում Հայաստան է ներթափանցում հնդիկներ, պարսիկներ, այսօր շատ ավելի շատ են ներգրավված, այսպես ասած ավելի բանվորներ, շինարարության վրա աշխատում են ավելի շատ հնդիկներ, քան ստե մեր հայրենակիցները, և նախորդին էլ հայտնի դարձավ, որ փաբերից մեկում հնդիկները զենք էին հանել և կրակել էին։ Ուրեմն ինչ որ կապված է հնդիկների հետ։ Ստե մենակ հնդիկները չեն և կան սիկխերը։ Սիխերի հիմնականում մի ժամանակ լրատամիջոցներով գնում է, որ սիխերը կապված են Իսլամական պետություն ԻԳԻԼ-ի հետ։
Այստեղ իրանք գտնում են ոչ թե միայնակ իրանք, այլ իրանք հետ կա եւ իրան շեյխերը, որոնց հրամանը պարտավոր են կատարելու։ Եվ դրա հետ մեկտեղ էժան աշխատանքային ուժ։ Այսինքն այն մեկը իրանք ոչ բողոքել կարան ոչ մի բան, եւ ես հստակ կարամ ասեմ, որ իրանք ընդհանրապես դաժե գրանցված չեն, դեստեղ հարկերի խուսափման պրոցես կա, ասա տարբեր խնդիրներ կա, բայց ստեղի վտանգը ավելի շատ այ ինչ մեխանիզմով են եկել եւ ինչ խնդիրներն իրենց առաջ դրած, դա պետք է ճշտել։ Իսկ վերջի պահին մի ոչ մեկին երևի չի այդ արկրը, որ իսկ ինչ կապ գործ ունի հնդկի մոտ արդեն զենքը, եթե հնդկը նոր եկել, ինքը չի կարող իմանալ տարը ճանապարհները, որտեղ գնա զենքի ապօրինի վաճառքը։ Դոյս, եթե հնդկը եկել է մինիմալ գումարով, այստեղ զենքը ձեր վերում, այստեղ արդեն խնդիրը վերում է այն մտահոգությունը, որ իր ապամարները պետք է այդ ոլորտը ավելի հստակ եւ հետեւել այս խնդիրին, եւ արձագանքը համապատասխան պետք է տրվի, որտեղ եթե հնդկները ձեր զենքը առան, միանշանակ սա արդեն զոհերը կշատանան։ Պարոն Համարյան, հաշվի առնելով նաև, որ դուք կոռուպցիայի հակազման ասոցիացիայի ղեկավարն եք, կուզենայինք անդրադառնալ նաև կառավարության հռչակած կոռուպցիայի դեմ պայքարին, արդյոք այդ կոռուպցիայի դեմ պայքարը այսօր իր արդյունավետությամբ նորմալ ընթանում է, թե առհասարակ մենք դեռ չենք հասել պայքարին։ Սկզնական քայլերը շատ լավ է, դեջ լիքը մարդկանց ուրագործ առուցում բռնում են եւ այլ եւ այլ, բայց վերջավորությունը դեռ մինչ այսօր հլա չի երևում, կամ ժամանակն է քիչ, որտեղ քննություն պետք է տարվի, կամ այն բաները, բայց ինչ որ հիմա տենում ես, ոնց որ դեռ շարժը կա, չնայած մի որոշ ժամանակ առաջ մենք հրապարակենք 250,000 դոլարի դատարան դատավորների կողմից կաշարկվեցնելը, որի արդյունքում մոտ 1 միլիոն դոլարի չափ գումարը ջրվի։ Եվ այդ 1 միլիոն դոլարը ջրելու հետ կապված դա բյուջեի փողն է, ոչ մի արձագանք չկա։ Դատավորը գրում է վճռաբեր դատարանի նախագահին նամակ. Հարգելի պարոն, այս գործի համար դուք վերցրել եք 250,000 ԱՄՆ դոլար, առաջացյալ դատարանին ըստ օրենքի, այս ներքին օրենքի հասում է 40%-ը, երկրորդ երրորդ հատյաների համար 30-30. Ինձ տվել եք իմ փայով, կազմում էր այդ գումարից 100,000-ը, ինձ տվել եք ընդամենը 8,000, պահանջում եմ 3 օրվա ընթացքում դրամադրել ամբողջ գումարը, թե չէ կդիմեմ իրավապահ մարմին։ Հետագայում գումարը չստանալով, պատասխան չստանալով, դատավորը սկսեց դիմել իրավապահ մարմիներին, դիմեց գողական աշխարհին, որը արդյունքում էլ վճռաբեր դատարանի նախագահի վրա ինչ որ տան վրա հարձակում, ինչ այդ իր հետ կապտուն չէ, դա արդեն իրավապահ մարմինները կարան պատասխանը տան, բայց խնդիրն է, որ դրա նկատմամբ արձագանք չեղավ։ Իսկ ինչ որ դատական համակարգում փոքր գումարներ է, 300,000 դոլար, դրան չգիտես ինչի ակտիվորեն արձագանքը գնում է, բայց վերջին եղել է նախանցած տարվա մայիսի դեպքերը, երբ որ 3 հատ դատավոր, դրանից հետո դա թարեց, խոստովեցին, որ դատավորները նկատմամբ իրականացրել է վետինգ, մինչև այդ վետինգի անունը մենք լսում ենք հիշողություններով, բայց ոչ մի գործողություն չկա, եւ այդտեղ միանշանակ պետք է հսկողությունը։ Ես չեմ ասում, որ մեր բոլոր դատավորները կաշառակերն են, չէ, կան եւ մաքուր աշխատող, կան, որ իսկականից արդեն համահանում են, ինչին համահանում, մարդը գնում է թոշակի ունենալով մեծ բազմաբնակարան շերկ Ամերիկայում, իրականացնելով հարսանիքը արտասահմանում երեխայի, որի վրա ծախսում է մոտավորապես 1-1.5 միլիոն դոլար։ Դե հիմա եկեք մի բան հասկանանք, որտեղ է դատավորի մոտ այդքան գումար, եթե ինքը ուրիշտեղ աշխատելու իրանք չունի։ Եվ երրորդը, եկեք ուշադիր մի հատ հետազոտենք դատավորները, որոնք ունեն իրավաբանական գրասենյակներ, դա նշանակում է, որ ստեղ կոռուպցիոն ռիսկը կա, որտեղ իր իրավաբանական գրասենյակի համար ինքը ամեն ինչ կանի, որ դա շահվի դատական գործը, դա ստեղ արդեն սենց են անում։
հավասար մրցակցության հարցը դուրս է գալի, որտեվ այն դատավորը, որը գրասենյակ ունի, դիում ես իրան, դատավորը հարցը ինքը կարգավորում է, փողներ գալիս են, մեզ թվեր են, իսկ այն նորմալ փաստաբանը, որը կարող է գնա այնտեղ, դատարանում իր գիտելիքներով կարող է պրոստը պարտվի, առանց հասկանալու միջոցի. Չնայած փաստաբանների հարցն էլ իր տեղը, շատ փաստաբաններ օգտագործելու այդ պրոցեսը, գործողություններին կարող է տարում, մինչև վարկաբեկմենտ փաստաբանը անում, օրինակ վերջերս երկու դեպքերը, աղջիկը, որ կալանավորից փող էին ուզել, որ իր նկատմամբ նորմալ վճիռ լինի. Պարոն Համարյան, եւ վերջին հարցը, որ մեր ընթերցողները պարբերաբար ինձ ասում են, որ ձեզ հարցնեմ, մենք պարբերաբար խոսում ենք, որ աղանդավորներ կան պետական կառույցներում, դատական իշխանության ոլորտում, այն մեր ընթերցողներին շատ էր հետաքրքրում, օրենքով գողերի մեջ կան աղանդավորներ, քրեական հեղինակությունների օրենքով գողերի։ Ну, կրիմինալ աշխարհը շատ ասացապաշտ է։ Եվ չի բացառում, որ ամեն ձևիկ փորձեն իրանց ներքաշելը։ Մենք հիշենք Անժելա Սարգսյանի գործը։ Մեղադրվել էր Կարեն Արայանը, որի հայրը կրիմինալ աշխարհի ներկայացուցիչ էր, եւ ամեն գնով փորձում էին իրան ներքաշել։ Իրան ներքաշելով բարձր ծնողների տղու համար կարող ամեն ինչ անի։ Այդ փորձը արդեն եղել է, ես չեմ կարող ասեմ իրեն կան թե չէ, բայց միանշանակ դա կարող է լինի։ Շատ շնորհակալ ենք ձեզ հետ զրույցի համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր Ալեքսանդր Ամար։Մենք սիրում ենք այս գարեջուրը։